Շատ անվտանգ եւ անվնաս ձևով ներկայացվեց ձեր կենսագրության մի հատվածը։ Հետո մենք պարոն Մանուկյանի շնորհիվ ունեցանք նաև դրա ավելի թարմացված տարբերակը։ Եվ այդ կենսագրության մեջ կար, որ դուք մի քանի անգամ, մի քանի գումարումների ազգային ժողովի պատգամավոր եք ընտրվել, այդ թվում 2018 թվականին եւ նաև հիմա 2026 թվականին։ Ես օրինակ չեմ հարցնում, թե դուք ինչ զգացողություններ եք ունեցել 2018 թվականին ընտրություններից հետո, որովհետև վստահ եմ եղել, որ համոզված եք եղել, որ մարդիկ գնացել են, քվեարկել են Ելք դաշինքի օգտին, որովհետև այն ժամանակվա հասարակական տրամադրությունները ոնց որ հուշում էին, որ կարար նման բան լիներ այդ պահին։ Ինձ հետաքրքիր է, թե դուք ինչ զգացողություններ եք ունեցել 2026 թվականի հունիսի 7-ի լույս 8-ի գիշերը, երբ որ գիշերը ժամը 2-ին պատգամավորի թեկնածու Նիկոլ Փաշինյանը թիմակիցների հետ շատ անտրամադիր, ես նայում եմ հիմա այդ լուսանկարը, կադրում դուք չկաք, բայց վստահ եմ, որ դուք այնտեղ եք եղել։ Օրինակ, այնտեղ էի, կողքից ուղղակի։ Հա, վստահ եմ, որ այնտեղ եղած կլինեք, որովհետև հնարավոր չէր այնտեղ չլինեք, բայց ով որ կա շատ տխուր, թախծոտ, տես մի տեսակ ճլորած, եւ չեմ կարծում, որ դա միայն գիշերվա ու ժամով է պայմանավորված, բայց ասենք պարզ է, որովհետև ընդամենը ամփոփվել այդ պահին ընտրությունների արդյունքներին մոտ, եթե չեմ սխալվում, 20 թե 30% հիմնականում փոքր գյուղական բնակավայրի, դեռ չի ամփոփվել խոշոր քաղաքներ, այդ թվում Երևան, Գյումրի, Վանաձոր, որտեղ սոցհարցումներով դուք ակնհայտ ավելի թույլ էր ձեր դիրքերը, եւ համակարծ հռչակվում է այդ ուժը հաղթող։ Օրինակ, ես ուզում եմ իմանամ այդ իշխանազավթման այդ պահին այդ ձեր զգացողությունները ինչպիսին ա եղել եւ դրանք ոնց կհարաբերեք դուք, ասենք, օրինակ 2018 թվականի ձեր զգացողությունների հետ։ Պարոն Ղազարյան, ես կարծում եմ, որ դուք այնուամենայնիվ նույնիսկ սովորական օրերին, գիշերը ժամը 2-ին չեք ունենում այնքան կայտառ տրամադրություն, ինչպես որ ունենում եք, ասենք, առավոտյան 10-ին, եթե քնած չեք իհարկե առավոտյան 10-ին։ Այսինքն նորմալ է, որ կարող է ընտրության օրը, որ բոլորն էլ բավական ինտենսիվ աշխատել են, ինչ որ պրոցեսի մեջ են եղել, լարված են եղել եւ այլն, եւ կարող է այդքան կայտառ չլինեն։ Բայց ինչպես որ բոլոր դեպքերում, այնպես էլ այստեղ կա իրականություն եւ կա ստոպ կադր։ Հիմա, պարոն Ղազարյան, դուք այս պահին ճլորած չեք։ Դուք ասում եք ճլորած բան, դուք ճլորած չեք ակնհայտորեն։ Եվ նաև ունեք նորմալ տրամադրություն, երբեմն կարող է նաև ժպտում եք։ Բայց եթե մենք վերցնենք ստոպ կադրեր ձեր այսօրվա ամբողջ ներկայությունից կամ ոչ միայն ձեր, իմ եւ մյուսների, հաստատ կլինի, ասենք, ճլորած դեմքի արտահայտություն։ Դուք ասացիք ճլորած, դրա համար եմ ես ճլորած ասում։ Ասենք դուք վերցրել էին բան, ստոպ կադրեր մարդկանց, ովքեր որ այդ պահին, ասենք, դե կանգնած խոսում են, ինչ որ ի դեպ, հետո մեր գործընկերները հրապարակեցին ուրախ կադրերը։ Այդ նույն տեսանյութի մեջ կային նաև ուրախ կադրեր։ Հասկանում եք, պարոն Ղազարյան, դա կյանքն էլ է տենց։ Ֆոկուսի հարց է։ Նայած թե դուք ինչ եք ուզում տեսնել եւ ինչի վրա եք ձեր ուշադրությունը դարձնում, դա էլ տեսնում եք։ Ինչ վերաբերում է, պարոն Ղազարյան, իշխանազավթման, ես այնուամենայնիվ ուզում եմ ձեզ հիշեցնել, պարոն Ղազարյան, որ դուք մասն եք եղել մի քաղաքական թիմի, քաղաքական թիմերի, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում ունեն իշխանազավթման ամենամեծ պորտֆոլիոն, որոնք որ կազմակերպել են, որոնց օրոք որ կազմակերպվել է հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունն ու տեռորը, որոնց օրոք որ Երևանի փողոցներում գնդակահարվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Հետաքրքիր է իմանալ, պարոն Ղազարյան, դուք ինչ հոգեվիճակ ունեիք այն պահերին, երբ որ համագործակցում էիք այդ քաղաքական ուժերի հետ, եւ շատ լավ գիտեիք, որ նրանք պատասխանատու են եղել հոկտեմբերի 27-ի ահաբեկչության համար։ Շատ լավ գիտեիք, որ նրանց ձեռքերը արյունոտ է Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիների արյունով։ Շատ լավ գիտեիք, որ նրանք զբաղվել են համակարգված թալանով տասնամյակներ շարունակ։ Շատ հետաքրքիր է, պարոն Ղազարյան, թե դուք ինչ զգացողություններ ունեիք այդ ժամանակներում, ինչպես նաև հիմա։ Եթե արձագանքի ժամանակ կիսվեք մեզ հետ, ես երախտապարտ կլինեմ։ Արձագանք։ Մի սեղմեք։ Միշտ չի, որ պետքա սեղմել։ Դուք սպասեք, կմիանա։ Ես ճիշտն ասած, այդ կադրում գտնվող մարդկանց վիճակը նկարագրելուց մի քանի հոմանիշներ գործածեցի, չգիտեմ թե ինչի ձեզ ավելի հոգեհարազատ թվաց ճլորածը, բայց ես մի քանի հոմանիշներ Ձեզ նայելով, բայց ինձ Պարոն Կոնջորյան, խնդրում եմ մի արձագանքեք։ Ինձ ավելի հետաքրքիր էր պատասխանի երկրորդ մասը, բովանդակությունը, որ երբ որ տեղի է ունենում իշխանազավթում, ինչ զգացողություններ են ունենում այն մարդիկ, երբ որ կանգնացվում է ձայների հաշվարկը եւ այն վերսկսվում է ժամը 7-ին եւ արդեն հնչեցվում են այն թվերը, որոնք հնչեցվել էին ժամը 2-ին ձայների հաշվարկը։ Ինձ դա էր ավելի շատ հետաքրքրում։ Իսկ իշխանազավթման նախորդ իշխանությունների ժամանակաշրջանի հետ կապված ես կարծում եմ այս դահլիճում ձեր խմբակցության առաջին շարքի բազմաթիվ պատգամավորներ ձեզ ավելի մանրամասն ինֆորմացիա կտան, որովհետև իրանց դիրքը այդ ժամանակաշրջանում եւ ազդեցությունը հանրային կյանքի վրա շատ ավելի մեծ է։ Պարոն Ղազարյան, ես նորից նշում եմ, որ եթե դուք վերցնեք, խնդրում եմ, վերցրեք այդ օրվա, այդ ճեպազրույցի ասուլիսի ամբողջական տեսանյութը, նայեք, եւ այդ տեսանյութը նայելուց հետո, եթե դուք իսկապես ազնիվ եւ անկեղծ կգտնվեք, եկեք այդ նույն հարցը ինձ տվեք։ Եւ այդ ժամանակ ես ձեզ կպատասխանեմ, թե ես ինչ զգացողություն ունեի, եւ դուք էլ կպատասխանեք, թե դուք ինչ զգացողություն ունեիք, երբ որ հայտնաբերեցիք, որ մենք այդքան էլ տխուր չենք եղել այդ կադրում։ Ինչ վերաբերում է հայտարարելու ժամին, պարոն Ղազարյան, դուք բավական փորձառու մարդ եք, եղել եք արտակարգ դեսպանորդ եւ նախարար, եթե ճիշտ եմ ասում, տարբեր պաշտոններ եք զբաղեցրել, դաշնամուր եք նվագում, շատ ակտիվ գործիչ եք։ Դուք պիտի իմանաք, պարոն Ղազարյան, որ ընդհանրապես ընդունված է ամբողջ աշխարհում ընտրությունների գիշերը, նույնիսկ ավելի վաղ, հաշվի առնելով exit poll-երը, հաշվի առնելով արդեն եղած բավականաչափ շեմը ձայների հաշվարկի տոկոսային հարաբերությունը, բազմաթիվ ժողովրդավարական երկրներում արդեն քաղաքական ուժերը իրենց գրասենյակներում հայտարարում են ընտրության ընդհանուր պատկերը։ Դա նորություն չի։